Վիշտես, մետան հետ ծուլել եմ հոժար, խոնար խավարից թախից եմ քամում, իմ հիվանդ սրդի ու հոգու համար, քամու ցավակար երկն եմ լուր լսում։ Միակ ընթարթը ինձ դար է թվում, այս պաղ ու տամուկ խաղաղ խավարում, երկնքից արդար շող է ցածկաթում, ուշերս են այնտեղ բախտիս հետ լացում։ Ցավում է հոգիս մենության գրկում, շրջապատս պաղ սարսուր է, տրտում, ուզում եմ ցրել թախիտս տարտամ, մուրացման ծոցը թրջել եմ դնչում։ Առ աստված անզոր ձեռքերս եմ բարձել, որ սեր աղերսեմ, զղջում ու ներում, սակայն աս խաղաղ դադարգությունում ցավս մեղմացնող ոչինչ չեմ գտնում։ Ուրինքն ամուրած այս պերջ խավարում, նախկինի նման աչքերս եմ փակում, գիտեմ, կողքիս չես, սակայն մրմուրով ինձ վաղուց լքած շուրթեր դեմ պաչում։ Չգիտեմ նոր եմ քեզ դիմավորում, թե մոռացության գիրն եմ քեզ ղերկում, սակայն հույս ունեմ, որ մենք այս կյանքում դեռ կծվարենք իրար ու կրկում։ Վադը կթողնենք մեր մատյաններում, կդառնանք կրկին անմեղ մաքրություն, կփարվենք իրար ինչպես նախկինում ու կվայելենք սերը քաղցր թույն։